Ընտրակաշառքների վերաբերյալ փորձենք էլի կարճ անդրադառնալ, տեսեք, ըստ էության գրեթե համատարած բաժանման ենք մոտենում, ինչպես նախկինում էր։ Ինչ խորհուրդ կտաք այն մարդկանց, ովքեր այնուամենայնիվ մտել են այդպիսի գործարքի մեջ արդեն։ Ես այդ մարդկանց նախ խորհուրդ կտամ չմտնել այդ գործարքի մեջ, եթե պատրաստվում են մտնել, հետ կանգնել այդ քայլից, որովհետև ընտրակաշառք վերցնելը եւ տալը քրեական հանցագործություն է, պատժվում է ազատազրկմամբ։ Իրենց որևէ բան չի փրկելու, իրենց որևէ մեկը չի օգնելու։ Եթե իրենց խոստացել են, որ մի բան կլինի, մի բան կանենք, չի աշխատելու։ Հարգելի քաղաքացիներ, սիրելի հայրենակիցներ, ընտրակաշառք վերցնելը ծանր հանցագործություն է, որևէ մեկի մի լսեք։ Այդ կոպեկները, որ դուք վերցնում եք եւ վաճառում եք ձեր 5 տարվա ապագան, բաժանեք օրերի վրա եւ կտեսնեք, որ դուք օրվա, ձեր օրը վաճառում եք 10, 20 կամ լավագույն դեպքում 50 դրամով։